Բարև ձեզ, սիրելիներ։ Ես Պավել Ղումաշյանն եմ, Արմավիրի Կյանքի խոս գեգերեցի հովիվ։ Ես այսօր ուզում եմ ձեզ այդ կիսվեմ, խոսեմ ապաշխարության եւ նրա կարեւորության մասին։ Կկիսվեմ իմ կյանքից, իմ փորձառությունից, թե ինչ կատարվեց ինձ հետ ապաշխարությունից առաջ։ Բայց մինչև անցնելու մի évկայությանը ես ուզում եմ իրար հետ քննենք, իմանանք թե ինչ է ապաշխարությունը։ Ապաշխարությունը աստվածաշնչում գրված է 메타노յա հունարենով, բնագրում, որը թարգմանվում է փոխել մտածելակերպը։ Աստված Հեսուին առաջարկեց, որ այս օրենքի գիրքը քո بەرանի չհեռանա, այլ դիշեր ցերեկ նրա վրա մտածես, որ պահես եւ կատարես նրա միջի գրվածի պես որովհետեւ այդ ժամանակ ճանապարհներդ հաջողակ կանես, այդ ժամանակ հելացի կլինես։ Եվ նույն բանը այսօր մեզ առաջարկում է Աստված, որպեսզի մենք ապաշխարենք։ Այսինքն չմտածենք այս աշխարհի ձևով եւ չապրենք այդպես։ Այլ մտածենք աստու խոսքը ինչա մեզ առաջարկում՝ ներել, սիրել, բարի անել եւ ապրենք այդ ձևով։ Սա է ապաշխարությունը՝ թողնել մեղքերը, գալ տիրոջը, կարդալ աստվածաշունչը, շունչը, ապրել աստվածաշնչով, լինել եկեղեցում, ծառայել տիրոջը։ Սակայն շատ ապաշխարություն, որ մենք չգիտենք, մենք չենք հասկանում։ Իմ ապաշխարությունից առաջ երկար տարիներ ես եղել եմ հարցակման տակ, անցել եմ հարցակման տակ դիվային, բայց չեմ հասկացել, որ գողություն ունե աստված կա սատանա։ Գիշերային վախերը ինձ մոծ սկսվել։ Ես, որ, ժամին, սեն, էր, եվ, էի, եվ ես ամեն օր նույն ժամին 기շերը գալիս էինի մոտ ինչ-որ շողքեր եւ արտնացում էին եւ ես տեսնում եի իրենց ու վախենում էի։ Ցերեկը մենք մեզ շատ լավ էինք զգում, բայց 기շերը չենք կարող վախից քնեի։ Եվ ամեն 기շեր, ամեն 기շեր այսպես իմ կանքում։ Մինչև մի 기շեր նորից եկավ, մոտավորապես երևի մի ամիս անցած կներ այդ հարցակումներից որ արտնացա նորից այդ շողկերը, տեսա այդ ա... ու ահա որ սարսափ եւ վախ իմ սրտում լինում եւ ես գոռում եմ իմքինը լույսը վառումա, շուտ ասեմ լույսը վառեք, որովհետեւ այդ սարսափը, վախը թուլ չի տալի, որ ես կնեմ ու դողում եմ վախից, ու երբ լույսը վառում են, խոսում են, ես միքի չանգստանում եմ։ Այդ վերջի օրա, երբ որ այդ ամենը վերջացած Ես խնդրեցի, ասացի իմ կնոջը շուտ ջուր բեր, եւ նա գնաց որբսի ջուր բերի։ Ես զգացի, որ անհետացավ իմ зерկերը, վոդկերը, եւ մնացել է իմ մոտ էս կոկորտի mass-ը, էս mass-ը։ Ու ես զգում եմ, որ ուզում եմ իմ зерկերը շարժեմ, չկա зерկեր որ ու շարժեմ։ Ուզում եմ վոդկերը շարժեմ, վոդկեր չունեմ որ շարժեմ։ Եվ հասկանում եմ, որ իմ հետ ինչ-որ տարօրինակ բան է կատարվում, ու չեմ հասկանում ի՞նչ է կատարվում։ Ու մտածում եմ այդ պահին թե ով ինձ կարող է ոգնել։ Ո՞մ ասեմ՝ իմ ընկերներին, իմ բարեկամներին, ծանոթներին, ծնողներին, հարազատներին, ո՞մ ասեմ։ Ես զգում եմ, որ ոչ ոք դա չի հասկանա եւ չէլ կարա ինձ օգնել։ Եվ իմ նուրբ ցայն իմ ներսից ասաց, թե ես միայն կարող է օգնել Աստված։ Եվ էս ես ժամանակ սրտանց ողակի խնդրեցի։ Ու զգում եմ ինձ ինչ որ մի խփող բան էս mass-ը խփումա ինձ ես ֆիզիկապես զգում եմ եւ ցավը չկա зерքերը չկա ոդկերը բայց այդ հարվածն եմ զգում ցավը եւ խնդրեցի սրտան զավոթեցի ասեցի Տեր խնդրում եմ եթե դու գաս օկնի ինձ օկնիր ինձ եւ այդ ժամանակ իմ աղոթքից եւ ես լացելով խնդրեցի որովհետեւ շատ տարօնակ բաներ իմ հետ կատարվում եւ այդ ժամանակ ես զգացին ոդկերը ցակցկոց եւ իմ зерքերը մատերս ցած ցկելով ես սկսեցի զգալ եւ շարժել ես հասկացա որ աստված ինձ օգնեց առավոտյան երբ որ այդ ամեն ինչը անցավ արտնացանք իմքինը զանգեց իմ ծնողներին ասեց որ նոման բանա իմ հետ կատարվում ասեմ որ միտքեր գալի որ ոչ ողույի չասես թող ոչ ողջ իմանա այս մասին ամոթա որով է որպես սատան է սատանը նրա ամբողջական գործաներ։ Դա սատանաներ, որ ինձ ամեն գիշեր գալիս էր նույն ժամին։ Եվ զանգեցին հոգևորների, խնդրեցի որ գան հոգևոր մարդիկ ինձ համառ աղօթեն։ Մյուս օրը եկան, ինձ համառ աղօթ քարեցին, ձեր դրեցին։ Ես Հիսուսին Տեր եւ Փրկիչ ընդունեցի ու գնացին։ Դրանից հետո ես հագից սկսեցի քնել։ Այլ այդ դիվայն ուժերը, այդ ոգիները ինչ չայցելեցին։ Բայց ես եկեցի չգնացի ու այդպես էլ չընթունեցի ապաշխարությունը, եկեցի եկ գնալը։ Եվ այդ ժամանակ շատ ծանր վիճակ էր նաև իմ քինը։ Նա Երեխայի ծննդաբերության ժամանակ Ձերկբերովի Արադ ունեցավ սրտի, սրտի եթին պատիված սնուցում էր։ Որի հետևանքով միշտ լինում էր շատ ծանր նոփաներ, նրա շուշներ կտրվում սիրտներ ճաշումներ իշնում եւ մահացու դեպքեր մի քանի անգամ որ բժիշկներով շտաբոկնության բժիշկներով նորից նա ապրեց եւ այսպես 4 տարի մեր տանը հիվանդություններ, ցավեր, հարցակումներ եւ մենք չենք գնում եկեղեցի չենք ուզում ապաշխարենք մի օր իմքինը համարցակություն հավաքեց եւ ինձ ասեց թույլտուր ես գնամ եկեղեցի Ես հավատում եմ, եթե ես գնամ եկեղեցի, ես կբուժվեմ։ Իزدամ ինձ երազանքներ, նրա բուժումը, որով հետո իմ երեխաները փոխրեն եւ միշտ նոփաներ, ցավեր, բժիշկներ, շտաբօկնություն, 기շերվա, լավ են 3-ին, 4-ի մոտերը, եւ որ մարդ լավ քնած է, հանգիստ եւ վերս թռնում նորից հիվանդություն, մահեր, արցակումներ։ Եվ ես ᱟսպես թող ես գնամ եկեղեցի ես հավատում եմ որ աստված ինձ կբուժի իսկ եթե չբուժի ես, ես կգնամ երկինք երկնքի արքայություն ես նայելով նրա դեմքին ծիծաղացի եւ ասեցի ի՞նչ ա դու հեքիաթներ ես հավատում ի՞նչ երկինք ի՞նչ երկնքի արքայություն չեմ հավատում ծիծաղում եմ ու նայում եմ նրան որ նա հավատում է նման բաների նա ինձ համոզած որ թույլտուր ես գնամ ես կբուժվեմ ես հավատում եմ եւ ես ասացի լավ գնա միայն այնպես գնաս որ մարդ չի մնա ամոթա հայտարագ չենք ինչ եկեցի եւ նա գնաց մասնակցում էր հավաքույտներին ես զգացի որ առաջի ամիսը ոչ մի նոպա չկա իսկ միինչեվ է մերտունը գոնե ամիսը մի քանի անգամ պետքա շտաբօկնություն դարս ռսկեր եւ այլ եւ այլ Եվ երկրորդ ամիսս է տեսա, որ ոչ մի նոպա չկա, հանգիստ քնում, արտանում ենք։ Ես հասկացա, որ նա բուժվելա։ Եվ որոշեցի ես ինքս գնամ։ Եկեցի, տեսնեմ ով բուժեց իրեն, ինչ կատարվեց, դա ոնց կատարվեց, որովհետև դրանից առաջ մենք շատ տարիներ, շատ բժիշկների մոտ են գնացել անգամ անհրապետությունից դուրս, եւ բոլոր բժիշկները միայն ախտորոշել են, որ չկա բուժում այս աղջիկը այս կինը այսպես պիտի մահանա սրտի ամբավարար աշխատանք, այսինքն սրտի ետևի պատը ամբողջությամբ մեռած է եւ չի կծկվում մահից էր պրծել եւ մենք զարմացանք որ նրա մոտ ամեն բան նորմալ է ես տարա նրան հիվանդանոց ստուգում ստուգեցին կարտիոգրամա արեցին եւ անող բժիշկը առաջ էր որ կարտիոգրաման անում а որ անում էր այդ կարտոգրաման նա վերերդ թռնում ասում էր շուտ բար կացրեք քույրերիներ կանչում սրսկե ինչ որ կաթիլներ տվեք որովհետեւ շատ հնարավոր է հիմա իրան ինֆակտ ափի իսկ էս անգամ որ ես տարա եկիղեցուց հետո ստուգման ուղակի հենց հետաքրության համար երբ որ ստուգեց բժիշկը նա շատ հագիս նստած էր ասեց ամեն բան նորմալ է Իսկ էս նրան ասում եմ, բժշկուի ջան, աշադիր եղեկ, սրտի յետևի պատին, նորմալա՞ դա։ Ասաց՝ իհարկե նորմալ է, ասեց, եդ եդ նորմալադ, ամեն բան նորմալ է։ Նա չգիտեր ինչա կատարվեմ կնոջ հետ, նախկինում։ Եվ ես համոզվեցի, որ իրական բժշկությունա տարի ունեցել սրտի, եւ ինքս որոշացի, աիցելեմ եկեղեցի, եւ տեսնեմ թե դա ո՞վ է արել, ո՞նց է արել։ Եվ ես գնում եմ եկեղեցի, وندը խոհին ասում եմ իրականում ցիգարետը ձերքից մտնում եմ նստում եմ ասում եմ թույլ կտակ ես նայում գնում եմ ամենավերջը նստում նայում եմ եւ այնտեղ ասված որ ահա Սուրբ Փոքին այստեղ է ես հարցնում եմ, եմ ուրա Սուրբ Փոքին ասում են դա հավատքովա ես ասում եմ չէ դուք ասում եք այստեղ է ցույց տվեք ինձ Սուրբ Փոքուն ինձ կողքը ծանոթ հավատացյալներ կային ծիծաղացին ասացին չէ դա հավատքովա Ես ꙋտ ընտաշքում սատանան իմ մտքերի մեջ տարբեր բաներ էր ելնել որ սա սուտ է սրանք նորմալ մարդիկ չեն սրանք ֆանատներ են սրանք իրանք իրանց են ուղակի այսենց վնուշատ են անում եւ իմ մտքերի մեջ աշխատեց մի խոսքով սատանան հավակուտը վերջացավ ես որ գնում եմ տուն ու մտածում եմ հյաստափված ասում եմ Տեր ջան իրականում ես քեզ սիրում եմ բաց եթե դու իրականում կաս ես խնդրում եմ որ դու աիցել ես ինձ մի նշանտ 10 որ ես ապա աշխարեմ ես խոստանում եմ կապա աշխարեմ եթե իմանամ դու կենթանի ես կաս եւ ինձ թվում է թե այս մարտիկ նորմալ չեն տարօրինակ ինչ-որ աշտանմուն կաղոտքներ երկեր ծափեր եւ ինձ դուրս չեկա որովհետեւ դա իմ համար նորմալ չէ ես առաջ անգամ եմ տեսնում եւ դրանից հետո մտածելով սենց գնում եմ տուն, աշնում եմ 2 օր, 3 օր քնած եմ գիշերը եւ արթնանում եմ։ Գիշերվա մոտավորապես 3 նա, 3 երեկ կիմոտեր նա, արթանում եմ ու զգում եմ իմ մեջ մեծ ուրախություն, ցնծություն։ Իմ ուրախանում եմ, ու չգիտեմ ինչի համար եմ ուրախանում։ Իմ էս կրսկավանդակի կենտրոնից էս վայրից, ասենց մի կլոր կենտրոնա զգում եմ եւ այստեղից ինձ անից ինչ-որ ալիքներա դուրս գալի այդ նմանա েম্বանի որ կարը ոնց գծում է ջրի մեջ կլոր կլոր sɛց ալիքներա ու ես զգում եմ իմ այս մասից ալիքներա որ դուրս ਆ գալի sɛց իրար հետևից ուրախություն ցնցություն ես մտածում եմ ասում եմ տեսնես ի՞նչ է կատարվերին չեմ ես այսքան ուրախ սիրտս ուրախությունից տրակումա եւ չեմ հասկանում մտածում եմ ուզում եմ հիշեմ չեմ հասկանում եւ այդ ժամանակ մինուրբ ծային իմ ներսից ասեց սա tiroch ներկայությունն ա սա այն նշանն ա որ դու խնդրել ես tirochը եթե իմանաս որ տերը կենթանի ա կա ուրեմն դու խո ստացել ես որ գազ եկեցի ապաշխարես եւ ապրես tiroch կամքի ամեմատ եւ ես անկախ ինձանից այդ զորությունը այդ ուրախությունը այդ ուծությունը զգալուց հետո անկախ ինձանից зерքս բարձրացնում եմ ո՞տո ասում եմ փառք է Տեր աստված որ դու ինձ մի բան ես համարել, մի բանի տեղ ես դրել, sɛս ասեմ, ու այդ ցելել ես հիմա ինձ ու ես քո ներկայությունը եմ զգում։ Եվ ես հենց որ پارک տվեցի ասուն, իմ մարմինը բարձրացավ։ Ոնց որ ծուխը, մառախուղը, հա, انگիստին բար, մարմինը բարձրանում է։ Ու ես նայում եմ արդեն հացնում եմ mertan այդ ննջաս այնյակի առաստաղին, նայում եմ իմ կողքերը, որ ես բոթի մեջ եմ բարձր բարձրանում եմ։ Ու ես վախեց այդ ժամանակ իմ դուրս չեկավ ես սկսեցի մտածել ո՞նց կարա մարդը բարձրանայս ինչայմ հետ կատարվում խառնվեցի իր հենց որ խառնվեցի ես մտածում եմ աստված զգաց որ իմ դուրը չի գալի վախենում եմ նա ինձ իջացրեց նորից իմ տեղաշորի մեջ ես նորից այդ զգում եմ այդ ներկայությունը ուծությունը զորությունը եւ իմ աչ ականջի տակից ես լսում եմ մի ձայն քաղցր ես խոնար սիրով լծված մի ձայն որ ինձ իմ անունը տվեց եւ ինձ հանդիմանեց ընդամենը մի նախադասություն ինձ ասաց որ դու ի՞նչ անում ես քո парքի համար դու պետք է ապրես իմ парքի համար ու այդ տոնը այնպես էր որ ես ուրախացա որ էլ ինձ հանդիմանեց եւ ասաց որ դու պետք է ապաշխարես եւ ապրես իմ парքի համար Եվ ես ուրախությունից, որ Աստված ինձ այդ խոսեց, ես ձայնը բարձր լսում եմ, բայց չեմ տեսնում, նայում եմ, եմ իմ կողքերը, ոչ մի բան չեմ տեսնում։ Ուրախությունից ինձ այնը բարձրացնում եմ, նորից ասում ձեռքս բարձրացնում, ասում եմ փարգ է, estés, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ դու ինձ աիցել ես, որ ինձ հանդիմանեցիր։ Ես իրականում կապ աշխարհեմ, փարկ ու պատիվ քես։ Եվ այդ նույն ոճությունը ինձ վրա, հենց որ փարկ եմ տալի, նորից իմ մարմինը բարձրացա։ Բարսրացավ, ես զգում եմ, բարսրանում եմ ինձ հոգեոր մարտիկ, ասում են որ դա հոկիտ է եղել։ Դեն ժամանակ ես դեռ չի հասկանում, բայց ոնց Պողոս Արաքյալն է ասում, ասում է չգիտեմ հոկով էի թե մարմնով էի, բայց հայտնվել է 3-րդ երկինք եւ տեսա այնպիսի բաներ, որ ոչ ականջներ լսել, որ աչքներ տեսել։ Ճիշտ է ես չհայտնվեցի 3-րդ երկնքում, բայց ես զգացի ծիծեռնի զորությունը եւ եւ ոնց եմ ես բարսրանում։ Եվ երբ որտեանս դուրս չեկավ Աստվածից իջածրեց։ Եվ այդ ուրախությունը, այդ ծնծությունը ին վրա նորից քնեցի, առավոտ արթնացա նույն ոճությունն ին վրա, եւ ես ուրախությունից գնում եմ դուրս, ինչքան ծանոթ ունեմ, անկերունեմ, բարեկամ ունեմ, բոլորին պատմում եմ ժողովուրդ Աստված կենթանի Աստված կա, եկեք ապաշխարեն, գնանք եկեղեցի, նրանք ին ծնում են, ինչպես մի մարտու որ արդեն տարօրնակ է որ ինչ որ բան իր ուղեղի հետ կատարվում է մի խոսքով ես այդ ժամանակվանից սկսած որոշեցի հաստատվել եկեղեցում աիցելել եկեղեցի սկսեցի կարթալ աստվածաշունչը հավատալ սրտանց սիրեցի ጢրոջը անկախ ինձանից սրտանց սիրեցի ጢրոջը եւ իմ ընտանիքը իմ քինը ինձ այդ մի ասին մենք սկսեցինք ապաշխարել դերմի տարի չեր անցել մեր ապաշխարությունից, եկեղեցու այցելությունից եւ աստված մեզ երาส տվեց տեսիլք, որ մենք պետքա գնանք մոսկվա, կյանքի խոսք եկեղեցում սովորենք առաջի երկրորդ կուրսը։ Անկամ աստված ցույց տվեց թե ես ինչ շորերեմ հագնելու այնտեղ։ Ես չգիտեի, որ դա մոսկվան էր տեսիլքի մեջ, բայց ես տեսա իմ հագի շորերը, գույնը եւ անցավ մի տարի մոտավորապես մենք հայտնվեցինք մոսկվայում, հայտնվեցինք հենց այդ տեղում, որտեղ տեսիրքով ես տեսել էի եւ իրականում աստոփարկը զգացինք մեր կյանքում։ Եվ դրանից հետո աստված ինձ հետ սկսեց աշխատել տեսիրքներով, հրաշքներով, առնություններով, ապշտպանություններով եւ արդեն անցել է 21 տարի, որ ես ապաշխարալ եմ իմ կնոջ ընտանիքիս այդ միասին։ 21 տարի այս տարի լրանալու է։ Եվ փարքեմ տալի տիրոջը, որովհետև ես գթա իմ տիրոջը, որովհետև ես կյանքը տայ այդ շատ նեղություններից, հիվանդություններից նորից մեզ ազատ estés, շատ ճարիկներից մեզ ազատ estés, որովհետև եթե Աստուծո խոսքի մեջ ես ապաշխարել ես, ծառայում ես տիրոջը, նրա կամքի մեջ ես, Աստված ամեն ժամանակ քեզ հետ կլինի, քեզ կպահի եւ երկինք կտանի։ Որովհետև Հովանեսի 10-ի 10 խոսքում, Հովանես Ավետարանի 10-րդ գլուխ 10 խոսքում գրված է, որ գողը գալիս է գողանալու, թալանելու եւ սպանելու։ Եվ Հիսուս ասում է՝ ես եկա, որ դուք կյանք ունենաք եւ կյանք ավելցուկով։ Հիմա մենք ծնվելով ես աշխարում, իրականում մենք չենք հասկանում, եթե չունենք Աստծո խոսքը, մենք չենք հասկանում մեր ծննդյան նպատակը, իմաստը, մեր գոհության իմաստը որտեղից են գալիս, ուր են գնում, ենք չենք հասկանում։ Դրա համար դու պետք է կարդաս Աստվածաշունչը։ Հավատաս Աստուքի խոսքին եւ Աստվածաշունչը քեզ կտանի փրկության ճանապարով։ Իսկ եթե ոչ քեզ կթելադրի այս աշխարհի իշխանը, Սատանան, իր օրենքները, իր կամքը, իր մտքերը կդնի քո մտքերի մեջ եւ դու կմտածես եւ կապրես իր ցանկով, իր ուզած, իր ուզած ձեւով եւ կկործես ավիտյա։ Դրա համար ժողովուրդ ջան, ես խորհուրդ եմ տալիս սրտած ապաշխարել, Կարթա աստվածաշունչը, հավատա խոսքին։ Մտացի այդ ճեվով, ապրի այդ ճեվով, յեղիր եկեղեցում եւ մարդկանց պատմի փրկության ավետարանը, որ կյանք կամայից հետո։ Որտում եմ ձես Հիսուս Քրիստոսի անունով։ Լինեք ορտնված դերը բաի ձես եւ վա սիրտ իրեն հավատալու Հիսուս Քրիստոսի անունով ամեն